Հա, գործում են այսպես ասած հեղափոխության պահապաններ, կազմակերպություն համազգեստով եւ նրանք այսպես ասած բաժիչ գործողություններ են կատարում նրանց նկատմամբ, ովքեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հասցեին վիրավորական այսպես ասած գրառումներ են կատարում սոցցանցերում։ Ինչպես կգնահատեք այդ գործունեությունը եւ ազգային անվտանգությունը, ոստիկանությունը որևէ կերպ չի արձագանքել դրան։ Գիտեք, շատ կարծ Փաշինյանը ինքը շատ լավ հասկանում է, որ հանրային աջակցությունը էապես նվազել է, եւ այդ հանրային աջակցությունը ինքը փորձում է փոխարինել եւ այդ գործընթացը գնում է առաջին հերթին ոստիկանության ուժեղացումով եւ համապնդամ եւ ոստիկանությունը սարքել համար մեկ բաժիչ գործիք իր համար, ստույց այն այդ գործառույթները հիմա կատարում ոստիկանությունը, եւ երկրորդը ստեղծել նման խմբեր, պատմությանը նման խմբերը շատ ու շատ ծանոթ են, հիշենք 30-ական թվականներին իսկ ավելի ստեղծված Հիտլերի գերոհային խմբերը, մոտավորապես նույն ֆունկցիաներն են կատարելու սրանք, եւ կրկնում եմ, օրենքի գերակայություն եւ Փաշինյան դրանք իրար հետ անհամատեղելի են ուղղակի։ Մենք երբեք այսքան հեռու չենք եղել իրավական պետությունից, ինչքան հիմա եւ Հայաստանում հիմա, հենց նույնիսկ այս հանրակրվեով հայտարելով ներքին պատերազմ, Փաշինյանը փորձում է հաստատել անձնական բռնատիրություն։ Դեռ մենք այս տարի առաջ ասել ենք, որ այս ճանապարհով գնալու դեպքում մենք կդառնանք Ադրբեջան առանց նավթի, որոշ առումներով մենք գուցե նաեւ շատ ավելի վատ վիճակ ունենք, որոշ ուղղություններ չկան Ադրբեջանը։